Արեն Մկրտչյանի, խնդրեմ համեցեք, պարոն Մկրտչյան։ Ազգային ժողովի մեծարգով նախագահ, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ։ Ելույթս վերնագրել եմ այսպես. Տուն թանգարանների ու տուն խոզանոցների մասին։ Բայց մինչ բուն ելույթին անցնելը, երեք պարզվեց, որ Շուշին ու Հադրութը հետ բերելու ավտոբուսից ուշացած ուղևոր կար։ Սպիտակ լաթը բերել էր դահլիճ, ասում էր, «Էս դուք եք»։ Դրա փոխարեն պահածոյի դատարկ բանկա բերեք դահլիճ, որով 20 տարի խրամատ եք կահավորել ու ասել տարածաշրջանի ամենաուժեղ բանակն է։ Այդ դրոշներն էլ հանեք, տեղը սատկած առուց քշելու նկարներ տեղադրեք։ Ինչ եմ ակնկալում մարդկանցից, որոնք խորհրդարանական ընտրությունների իրենց նախընտրական հոլովակներում ցույց էին տալիս հակառակորդի կողմից մեր տղաներին բայրակթարներով ռմբահարելու կադրեր, ու դրա հիման վրա ակնկալում ժողովրդի քվեն։ Այս թևի ավտոբուսը ընդհանրապես շատ ուրախ ավտոբուս է։ Այս ավտոբուսի առաջին համարը ժամանակին քրեական գործը հարուցել նախընտրական ցուցակի երկրորդ համարի վրա, խուզարկել 11-րդ համարի տունը, ինքն էլ քրեական գործով անցնում։ Ազատության հրապարակում վարչապետի հրաժարական են պահանջում։ Մոռացել են, որ իրենց պաշտոնավարման ժամանակ վարչապետի ձանգ էին ստանում, հեռախոսի առաջ զգաստ կանգնում, համազգեստն էին ուղում, նոր պատասխանում, ծնկների խնձորակները չխչխկացնելով լարվածությունից։ Զեկուցելուց հետո էլ անջատում են ու հեռախոսի առաջ 3 անգամ ուռա բացականչում. «Ամոթ ձեզ, պատիվ ունեմ, ես էլ Նելսոն Մանդելան եմ» այդ պարագայում։ Առավելագույնը, որ կարող եք ձեր մի քանի լրախ պամաններով մարդկանց անվերջ զրպարտելն է։ Ասում են, զրպարտում են, դատարան մտեք։ Ես այս մարդկանց հետ վերելակ չեմ ուզում մտնեմ ազգային ժողովում, ինչ դատարանի մասին է խոսքը։ Կարևորագույն զեկույցի բովանդակային քննարկման ժամանակ իրենց օրակարգի պես բացակայեն։ Այդ դրոշներն էլ հանեք Բադեն-Բադենի դրոշներ կախեք դրա փոխարեն։ Ու ինչքան գիտակցում ես, որ այս անպտուղ խոսակցությունների տեղապտույտից դուրս գալ է պետք, որ այս ամբիոնից բանավեճ է պետք բովանդակության մասին, երեսպաշտության, անսկզբունքայնության այս չափաբաժինը բովանդակային քննարկումը դարձնում է անհնար։ Բովանդակության մասին. Մեզ հետ մեր երկրում ապրում են մարդիկ, որոնք երեխաների կենացը ոտնկայս են խմում, ու երբ հարցնում ես ով, ասում են, համայնքապետն է, մանկապարտեզի շենքի մեջ է ապրում։ Պնդում ես, որ առողջ բանականության մեջ դա չի տեղավորվում, ասում են, դե հո ամբողջ շենքի մեջ չի ապրում, այն կեսում էլ խոզ ա պահում։ Իշխանություններ կան, նախորդներից տուն թանգարաններ են ժառանգություն ստանում, իշխանություններ էլ կան, տուն խոզանոցներ։ Հիմա կհարցնեք, բա մենք ինչ ենք անում։ Մենք մինչև 2026 թվականը 500 մանկապարտեզ ենք կառուցում կամ հիմնանորոգում։ Միայն 2022 թվականին 176 մանկապարտեզի կառուցման հիմնանորոգման սուբվենցիոն հայտ կա։ Մենք հարյուրավոր քառուքանդ վթարային դպրոցներ ենք ժառանգություն ստացել։ Այդ դպրոցների կողքը շատ բարեկարգ վիլաներ են ծլել, անգամ ամենահեռու գյուղերում։ Ու նորից հարցնում ես ում, ասում են, պատգամավոր ա եղել, մարզպետ ա եղել, քաղաքապետ, գյուղապետ, ժեկիպետ, ժեկիպետի չայ դնող, չայ դնողի թանսարքող, երեխեքին ավերակներ, ձեզ էլ վիլաներ այդ ավերակները չվերացնելու փողերով։ Ինչ ենք մենք անում որպես իշխանություն։ Մինչև 2026 թվականը 300 դպրոց ենք կառուցում կամ հիմնանորոգում, հագեցնելով լաբորատորիաներով, գույքով, ատեստավորման ուսուցիչների աշխատավարձ ենք բարձրացնում, որ այդ հիմնանորոգված շենքերում որակյալ գիտելիք մատուցվի։ Փաստացի Ալավերդու Հովհաննես Թումանյանի ավանդի 2 հիմնական դպրոցի 60 տարեկան վթարային շենքն ամբողջությամբ ապամոնտաժվել ու տեղում հիմնովին նոր դպրոց է կառուցվում, կառավարությունը 3 միլիոն դոլար է ծախսում։ 2022-ին 73 նման դպրոց կառուցելու կամ հիմնանորոգելու ծրագիր կա։ 2021 թվականին 576 կիլոմետր ճանապարհ է ասֆալտապատվել։ Այստեղ կային 35-40 տարի չհիմնանորոգված ճանապարհահատվածներ, կես մետր խորության փոսերով, որ դուռ դներ պատրաստի նկուղ էր։ Վերջին 3-4 տարում միասին վերցված Վերջին 3-4 տարում ավելի շատ ճանապարհ է հիմնանորոգվել, քան նախորդ 25 տարում միասին վերցված, որովհետև հարկատուների հարկերը դարձան ճանապարհ, ոչ թե մեզ համար բիզնեսներ, առանձնատներ, օֆշորի հաշիվներ։ Ու մարդիկ լեգիտիմ հարց են տալիս, բայց ինչի սրանք մինչև հիմա պատժված չեն։ Իշխանության ստանձնած հանձնառության ու
քաղաքական կամքի արկայության պայմանների միջավայրապահները հուսով եմ 2022-ի զեկույցի կոռուպցիայի դեմ պայքարի բաժնում ավելի առատ տվյալներ կներկայացնեն։ 2021-ին ՀՀ կառավարությունն Արցախին շուրջ 300 միլիոն դոլար է հատկացել ենթակառուցվածքների ստեղծման վերականգնման սոցիալական ծրագրերի իրականացնելու համար։ 30 տարի տարեկան 300 միլիոն դոլար հատկացնեիք Արցախին։ 30 տարում 9 միլիարդ դոլար կկազմեր, տեսնեինք կլիներ այս վիճակը թե ոչ։ Լաթիկը տորներ են բերում ու մտածում, որ իրենց պաշտոնավարման 2 տասնյակ տարում մարդիկ մարսի վրա են ապրել։ Դուք տենց ճարպիկեք, մենք էլ արդյոք ովքեր ենք, ոչ ոք ոչ մի բան չի հիշում։ Եվ վերջում, ամենաբարդ հարցերի պատասխաններն ամենապարզ մանրուքներում են թաքնված։ Եկեք փողոցներում չթքենք ու ծխախոտի մնացորդներ չնետենք գետնին, ինչպես չենք անում մեր տանը։ Քանի դեռ հայրենիքի ամեն սանտիմետրին չենք վերաբերում, ինչպես մեր սեփական տանը, ոտքի չենք կանգնելու։ Քանի դեռ ամեն գյուղ, ամեն քաղաք մեր սեփականը չենք համարում, այս երկիրը մեր երկիր չի դառնալու։ Ես հավատում եմ, որ մեջքներս ուղղելու ենք, ու ոչ թե բաժակաճառերով, այլ ամենօրյա համառ հետևողական աշխատանքով, մտքում պահած մեր երազանքների Հայաստանը։ Շնորհակալ եմ։